Ժողովուրդ, 10-ից 10։ Շատ համով է։ Բարև ձեզ, սիրելիներ, Տեխոնին Գեյմեր, և ժողովուրդ ջան, մենք այսօր սարքելու ենք ինչ՝ դուբայսկի շոկոլադ։ Հիմա չեմ տալի ապրանքները։ Ժողովուրդ ջան, այս սրանք ապրանքներն են, որով պետք է սարքենք դուբայսկի շոկոլադը։ Ստեղ այդ բաներն են։ Սրանց փորձեցինք, շատ համով է։ Սրանք շոկոլադներն են, սրանք սրանք։ Ուրեմն ժողովուրդ ջան, հիմա սենց առանձնացնում ենք, հալածում ենք։ Հիմա լցնում ենք այս փոշին։ Սիրուն է։ Հիմա լցնում ենք արծաթագույնը։ Մենք գնել էինք երեք գույն։ Մի հատ է կարմիր գույն կա ստեղ։ Սոֆին է։ Իդո, ստենից հետո էլի կսիրուն է։ Մամա, կեսը թափես, բայց դե նորմալ է։ Նայեք, ժողովուրդ ջան, արդեն հալել է այս ամեն ինչը։ Ժողովուրդ ջան, հիմա լցնում ենք շոկոլադիկը։ Ցրել։ Լավ, դե ժողովուրդ ջան, էսի երկար պրոցես է, մենք լցնենք ու կշարունակենք։ Ժողովուրդ ջան, հիմա բովում ենք գադայիֆի խմորը։ Հետո պետք է այն նրան ինչ էր, մամ? Պիստակի մածուկը պետք է լցնենք վրան ու ինքը կարելի ասել պատրաստ է։ Ժողովուրդ ջան, համարյա թե արդեն պատրաստ է։ Հիմա մենք մի քիչ հետո, երբ որ լիովին պատրաստ լինի, կլցնենք պիստակի մածուկը, այո, հիշեցի։ Պիստակի մածուկը կլցնենք սրա մեջ, սրա վրա ու անկեղծ ասած, ցրի չգիտեմ ինչ գույն կլինի, չգիտեմ, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, հիմա մենք գցում ենք, ավելի ճիշտ, լցնում ենք պիստակի մածուկը։ Ահա։ Ասես ինչ գույն ա ալնելու, ինձ էդ ա հետաքրքիր։ Կանաչ։ Կանաչ։ Հիմա խառնում ենք, ժողովուրդ ջան։ Ժողովուրդ ջան, արդեն պատրաստ է միջուկը ու մենք արդեն լցնում ենք, երկրորդը համարյա թե պատրաստ է, հենց առաջ երրորդն էլ ասենց ասած լցնենք ու կշարունակենք։ Ժողովուրդ ջան, հիմա մենք լցնում ենք շոկոլադը։ Ահա։ Արդեն պատրաստ է։ Հիմա սրանք սարքենք ու վերջնական արդյունքը կնկարենք։ Ժողովուրդ ջան, մենք արդեն սարքեցինք, պատրաստ է ու հիմա հանում ենք։ Զե։ Շատ սիրուն է։ Հավեսն է ինքը։ Շատ։ Հիմա երկրորդն է։ Երկրորդի ժամանակն է։ Ոյ։ Օհո, եսի ավելի սիրուն է մի ձևի։ Երրորդը։ Ահա։ Օ։ Երեքը շատ լավ։ Ժողովուրդ ջան, հիմա եկավ պահը, որպեսզի համտեսենք, ուրեմն։ Ժողովուրդ, 10-ից 10։ Շատ համով է։ Շատ համով է։